Ախալքալաքի ագրարային շուկան ԽՍՀՄ-ի փլուզումից հետո տարիների վեր գտնվում էր անմխիթար վիճակում։ Շուկային հարակից փողոցներում ստեղծվել էր ծանրաբեռնվածություն։ Մասնավորապես Նալբանդյան փողոցի մի մասն էր վերածվել շուկայի։ Այս երևույթը խոչընդոտում էր շուկայի մերձակա փողոցներում շտապօգնության, սանմակրման և հրշեջ ծառայությունների կանոնավոր սպասարկմանը։ ԱՏՎ 12 հեռուստատեսությունը բազմաթիվ անգամ անդրադարձել է այս թեմային և վերջապես ի ուրախություն մեր բնակչության լուծվեց այդ հարցը, և այժմ շուկան համարվելով Ախալքալաքի մունիցիպալիտետի սեփականությունը վերանորոգվել, բարեկարգվել և գեղեցիկ տեսք է ստացել։ Вы знаете, рынок абсолютно весь уже реабилитирован, и асфальтные работы там завершены. В общем, по-моему, он рынок получился очень хороший, и по нашим предварительным расчетам все люди, которые сегодня стоят на улице, они могут спокойно вместиться в этот рынок. И мы хотим, чтобы люди сами своим ходом зашли бы и встали бы и начали бы, и эта улица бы тоже в конечном итоге закрылась бы от торговли, и надеемся, что люди все-таки поместятся там. Это мы хотим этого или нет, но у нас один единственный аграрный рынок есть, и он сегодня в очень хорошее состояние пришел, там выполнены все канализационные работы, реабилитирована вода, реабилитированы склады все, так что условия хорошие, люди сами зайдут и начнут там торговать уже, и улица очистится, и мы сможем уже улицу использовать как улицу уже. Вы знаете, сейчас я тариф точно не помню, но решением Сакрыбулы этот тариф есть, и он абсолютно приемлемый, так что и люди будут довольны, и мы будем довольны, и муниципалитет будет иметь дополнительный источник пополнения бюджета. Շուկայում լրիվությամբ փոխվել է ջերմուղ կոյուղիների ցանցը, ասֆալտապատվել է շուկայի ամբողջ տարածքը, երեք դարպասները լրիվությամբ և վաճառասեղանները կտուրներով հանդերձ փոխված են, կառուցված են հարմարավետ պահեսները, ինչպես նաև եվրոչափանիշներին համապատասխան կատնամթերքների և մսամթերքների վաճառասրահը, գործելու են սանիտարահիգիենիկ անհրաժեշտ միջոցները, խմելու ջրի ծորակները և զուգարանները, այստեղ հոգ է տարված նաև մեքենաների անատեղիների համար, անցկացված է գիշերային լուսավորության հոսկագիծը, ընդամենը մնացել են ներքին հարդարման շատ քիչ աշխատանքներ, որոնք շուտով կավարտվեն, և շուկայում կկազմակերպվի մաքուր, հաճելի ու հարմարավետ գյուղատնտեսական մթերքների արկն ու վաճառքը։ Շնորհավորում եմ մեր ժողովրդին երկար տարիների անմեղթար վիճակից վերջապես Ախալքալաքի շուկան դուրս եկավ և բարեկարգվեց։ Պիտ թող չնչի, ընդամենը դեկանոց էր այստեղ, մաքրման աշխատանքներ կատարվեցին, հետո սկսեց փոքրին չափով աշխատել շուկան և մրցույթ հայտարեցին, մրցույթի արդյունքում սկսեցին բարեկարգվել, սկզբնական շրջանում երկու փուլով տեղի ունեցավ մրցույթը անցած տարի և այս սույն թվականից կարնանից մինչև այժմ կատարվում են բարեկարգման աշխատանքներ։ Անցած տարի կանալիզացիայի, պահեսների, կանանց և տղամարդկանց զուգարանների առկայություն չեկար, իսկ այժմ անցած տարվա մրցույթի արդյունքում բարեկարգվեց պահեստը, կառուցվեց զուգարաններ, բարեկարգվեց կանալիզացիան, ջրատարները, տաղավարները, տաղավարների կտուրները լրիվությամբ բարեկարգվեցին։ Այս տարի հիմնականում բարեկարգվեց հողային աշխատանքները, ասֆալտապատվեց շուկան, կառուցվեց կատնամթերային կետ, որտեղ կարող են գյուղացին կատնամսամթերային կետ, գյուղացին կարող է իր ապրանքը վաճառել, ոչ թե փնտրի վերավաճառողի կարողանա գտնի, թե չգտնի, այժմ կա այդպիսի կետ շուկայում, որ կարող է իր միսը, մթերքը, ապրանքը իրացնել շուկայում, առանց որևէ խնդիրի առաջ կանգնելու, թե ինչ անի իր ապրանքը, որտեղ վաճառի, ոնց գտնի վերավաճառողի, որ տա իրան, նորմալ չափանիշներով, նորմալ պայմաններով։ Շուկայի ներսում մենք կարող ենք սպասարկել բազմաթիվ մեքենաների, որոնք կարող են իրենք մեքենաներով կանգնել և ապրանքը վաճառել։ Այո, մենք տեղավորության խնդիր չունենք, շուկան բավականին տարածք ունի սպասարկելու
և տեղի առևտրականներին և դերսից կալացողներին։ Ըստ մեր հաշվարկների մենք երկար ժամանակ այդ հաշվարկների փնտրտուքների մեջ ենք, լրիվությամբ կարող է բավարարել և սպասարկել լրիվությամբ, ինչը վերաբերում է ագրարային տեսականին, տեղավորվելու շուկային Նալբանդյան փողոցին և նաև հարակից փողոցների քաղաքում ինչով որ կատարում է շուկան փողոցային առևտուրը, եթե վերանա, պատրաստ է շուկան լրիվությամբ սպասարկել իրանց։ Շուկայի լիիրավ աշխատանք մոտ օրերս, կոնկրետ օր չեմ կարող ասել, որովհետև փոքր ինչ գործեր կան կատարվելու, օրինակ տեսակ պահեստում այս շինարական աժոտաժից հավաքած գույք կա, դրանց տեղափոխում, մանրամուներ մաքրման աշխատանքներ վերջնական, փոքր աշխատանքներ կան։ Մենք իրենց կառաջարկենք իրենց լրիվությամբ բոլոր շուկա կանգնողներին, որոնք փողոցներում են կանգնում, կառաջարկենք, որ պատրաստ է կարող ենք տրամադրել շուկան իրենց։ Կանձումները, վճարումները հաստատել է Ախալքալակի շրջանային Սակրեբուլոն, Սակրեբուլոյի կողմից կամ Գյոբայի հանձնարարությամբ։ Գնա ցուցակը մենք կփակցնենք պատերին, իրենք բոլորին հասանելի կլինի, թե ոնց է գանձվում, ինչի համար է գանձվում։ Մեր այն հարցին, թե եթե այս շուկան իր վաճառատեղերով չբավարարի բնակչության պահանջարկին, հնարավոր է արդյոք կառուցել երկրորդ ագրարային շուկան։ Ախալքալաքի մունիցիպալիտետի վարչության նախագահ Էդուարդ Աղասարյանը պատասխանեց, որ նման պահանջարկի դեպքում մունիցիպալիտետի ղեկավարությունը ի նկատի կունենա և կկազմվեն նախագծեր, իսկ ավելի կոնկրետ ժամանակը ցույց կտա, իսկ թե որ օրը շուկան կգործի ռացիոնալ, դեռ հաստատ որոշված չէ։ Вы знаете, для того, чтобы, я абсолютно понимаю ваш вопрос, чтобы сделать, если будет в этом, конечно, необходимость, чтобы еще построить второй рынок, мы должны понимать, что он должен иметь смысл, чтобы его построить. Если не хватит, конечно, то мы будем думать о выделении земли для того, чтобы построить еще и второй рынок. Но тот же второй рынок, если мы вдруг его построим, он должен быть тоже заполнен, чтобы мы просто так его не делали, для того, чтобы два человека или три человека стояли. Его надо заполнить. Насколько он заполнится, это уже надо посчитать и рассчитать, как это все сделать. Если, конечно, если будет на это потребность, то мы, конечно же, постараемся и землю выделить, и рынок сделать второй. Ну, насколько это будет реально, это уже покажет время. Ну, посмотрим. Мы пока ничего не планировали. Ну, в ближайшее время уже сможем мы открыть, чтобы люди уже постепенно заходили.